արձանագրել, որ կոտայքը արդյունաբերական Հայաստանի ժամանակակից, կոտայքը արդյունաբերական Հայաստանի ամենահզոր կենտրոններից մեկն է եղել, Հրազդան քաղաքը, Չարենցավանը, Աբովյանը իսկապես խորհրդային Հայաստանի արդյունաբերական տանող ուժն են եղել, այդ տանող ուժի անբաժանելի մասը, և սա այսօրվա մեր հավաքը ևս մեկ անգամ առիթ է արձանագրելու համար, որ մենք Հայաստանի Հանրապետությունը տեսնում ենք իսկապես որպես արդյունաբերական երկիր։ Սա իսկապես կարևոր արձանագրում է, որ մենք անընդհատ պիտի անենք, և ոչ միայն պիտի արձանագրումների մակարդակով խոսենք այս մասին, այլև պետք է մեր գործողությունները ուղված լինեն հենց այդ նպատակի իրագործմանը։ Ես ուզում եմ ասել, որ այս ընթացքում կառավարությունը պարբերաբար մշտական շփումների մեջ է Հայաստանի արդյունաբերողների հետ, և մեր քաղաքական առաջնային խնդիրներից մեկն է ապահովել այնպիսի պայմաններ, որոնք մեր արդյունաբերության և արդյունաբերողների մրցունակությունը կզարգացնեն։ Սա շատ կարևոր և սա շատ նուրբ աշխատանք է, որը մենք առաջիկայում պատրաստվում ենք անել։ Ինչու է նուրբ այս աշխատանքը, որովհետև մենք արդյունաբերությանը և արդյունաբերողներին աջակցելիս պետք է համոզված լինենք, որ իսկապես իրականացնում ենք նրանց ինստիտուցիոնալ կարողությունները ուժեղացնելու, հզորացնելու քաղաքականություն, և ոչ թե պարզապես նրանց ծներեք ես կոպիտ բառի համար նստեցնում ենք աջակցության վրա մեծ հաշվով, թուլացնելով նրանց մրցունակությունը, գործունակությունը և իսկապես ինստիտուցիոնալ առումով զարգանալու նրանց հնարավորությունները։ Կոտայքի մարզը շատ մեծ արդյունաբերական պոտենցիալ ունի, նաև այս ընթացքում է իհարկե եղել են նվիրյալներ, ովքեր խորհրդային ժամանակաշրջանի արդյունաբերական հզորությունների հիման վրա փոքր բջիջներ են ստեղծել, և ես ուզում եմ, որ մենք այդ մարդկանց գնահատանքի խոսքեր ասենք, որովհետև կարծում եմ նրանք, ովքեր շփվել են, կարող են համոզվել, որ արդյունաբերության ոլորտում են ակտիվիստներ և ֆանատներ կան, ովքեր բացի արդյունաբերությունից որևէ ուրիշ բան չեն ուզում տեսնել, որևէ